Շնորհակալություն, բարև ձեզ։ Ժողովուրդ, մի տեսակ կընկճված ոնց որ լինեք։ Տենց, հա՞։ Մի ընկճվեք։ Երբեք մի ընկճվեք, որտեվ դուք օրվա հերոսն եք, որտեվ դուք քաջ եք, դուք հայրենասեր եք, դուք հզոր եք։ Դուք եք եւ ձեր մեջքի վրա է հիմնվելու ապագա Հայաստանը, որտեվ դուք առանց վախենալու եկել եք այսօր։ Այսինքն դուք ընկճվելու ընդհանրապես տեղ չունեք։ Մենք այս շարժումը սկսելուց շատ լավ հասկացել ենք, որ առանց ինչ-ինչ տարբերակներով, հա, ինչ-որ բաներ անելու, բարդ է լինելու մարդկանց միաժամանակ շատ արագ մոբիլիզացնել։ Բայց մենք դրել ենք գաղափար, մենք դրել ենք շարժում, մենք դրել ենք իմաստ։ Եվ այդ իմաստը ցավոք սրտի դեռ ոչ բոլորն են ընկալել։ Ասեմ ձեզ հետևյալը։ Ինչ է ստացվում, ժողովուրդ, տես ամբողջ երկրի խնդիրների մեջ մեղավորը Արայիկն է։ Այս ամբողջ երկիրը աղետալի վիճակումը մեղավորը Արայիկ նախարար ոնց ազգահունը, Հարությունյանն է։ Մենք նայեք ինչ է կատարվում երկրում։ Չեք զարմանում, որ կպել են մենակ Արայիկ Հարությունյանի հրաժարականով։ Արայիկ հեռացի։ Այո, Արայիկ Հարությունյանը պետք է հեռանա, բայց իր այդ միասին պետք է տանի ամբողջ կազմը, որովհետև Արայիկ Հարությունյանին բերել է ԿՊ-ն եւ Նիկոլ Փաշինյանը, եւ Արայիկ Հարությունյան պատասխանատվություն է կրում իշխող կուսակցության քաղաքականության համար։ Այսինքն ինչ է, ինքը մի անհատ է, որը ինքնուրույն որոշումներ է կայացնում, դուք էլ գնում եք Արայիկ Հարությունյանի հրաժարականն եք պահանջում։ Մենք առաջին օրվանից ասել ենք եւ այսօր էլ ասում ենք, հրաժարական պետք է տա առաջի դեմքը իր ողջ կառավարությունով։ Մենք առաջի անգամ դա ասել ենք եւ կարմիր քարտ ենք ցույց տվել։ Եվ դուք մի սպասեք, որ քաղաքական ուժերը պետք է գան, միանան, բոլորը համախմբվեն, չի լինելու տենց բան։ Դուք եք պարտադրելու քաղաքական ուժերին միանալ։ Դուք եք թելադրելու քաղաքական օրակարգը այսօր։ Ոչ մի քաղաքական ուժ քայլ չի անելու, մինչև դուք այս հրապարակ չգաք։ Ո՞վ է ձեզ խանգարում, որ գաք այս հրապարակ եւ խոսեք այն նույն բաները, ինչ որ ամբողջ օրը համացանցում խոսում եք։ Ինչից եք վախենում, ումից եք վախենում։ Ամբիցիաներ եք ցուցաբերում, մտածում եք, թե մենք չգիտեմ այս ամեն ինչը որ արել ենք, ուրեմն դուք որ եկաք, չգիտեմ ինչ, արդեն որոշ պարազիտներ նյութեր են տարածում, գրում են, որ մենք ծախված ենք, լափամանից ենք օգտվում, մենք պատվերով չգիտեմ ինչ որ միջոցառումներ են կազմակերպում, նույնիսկ միտեղ կարդացի, որ գրած էր, քանի որ բազմահազարանոց չէր մեր հավաքը, եւ որոշ մարդիկ, ովքեր հովանավորել էին մեր հավաքը, այդ մարդիկ այլևս թույլ չեն տա, որ մենք այս գործողությունները իրականացնենք։ Հիասթափեցնում եմ ձեզ, հարգելի պարազիտներ, մեզ ոչ մեկ չի հովանավորել, ոչ մեկ չի ուղղորդել, մենք անում ենք մեր գործը, մենք անում ենք մեր քայլը, մենք առաջնորդվում ենք մեր գաղափարներով։ Եվ այն մարդիկ, ովքեր եկել են այստեղ, որևէ մեկի ես, ոչ իմ թիմակիցներս չենք համոզել, չենք զորով բերել, չենք շահագրգռել, ավտոբուսներով չենք բերել, մարդիկ եկել են իրենց ոտով, և շատ շուտով այս հրապարակում կանգնելու տեղ չի լինելու։ Այո։ Երկրորդը, ասում էին տրուսիկ մայկաներ են կուղարկում, այն ժամանակ չկար, հիմա խեղճ զինվորներին տրուսիկ մայկաները մենք ուղարկում ենք։ Հələ լսեք կառավարության դեմը հավաքված առևտրի, ուրեմն առևտրով զբաղվող մարդկանց բողոքները, որ ասում են այնքան ենք բարձրացնելու կոշիկի ու շորի արժեքը, որ մարդիկ տրուսիկ մայկայով են մնալու։ Կորոնավիրուսի հետ կապված ասեմ, հələ դեռ բան չկա, մարդիկ արդեն հայտարարություններ են անում, շուտով ասումա, շատ արագ տարածվելու է կորոնավիրուսը, այդ դուք Նոստրադամուսն եք թե Վանգան։ Այդ ինչա, պետ պատվերով է այդ տարածումը տեղի ունենում։ Ստեղ ոչ մեկ լուսնից չի իջել, ոչ մեկ այլ մոլորակից չի եկել, բոլորն էլ հասկանում են ինչ է կատարվում, բոլորն էլ հասկանում են ինչ քաղաքականություն է իրականանում։ Ուղղակի շատ բան կախված է ձեզանից, հարգելի քաղաքացիներ։ Հիմա ինձ լսում են հազարավոր մարդիկ օնլայն, բոլորին կոչ եմ անում հետևյալը։
մինչև դուք չգա կես հրապարակ, ձեր ոտքով, ձեր խղճով, ձեր կամքով, ձեր ցանկությամբ, ձեր անելիքներով, ձեր ապրածով, ձեր մտածելակերպով, ոչ մի քաղաքական կոնսոլիդացիա չի լինելու, արեստական կոնսոլիդացիաները չունեն հաջողություն, արեստական հավաքները չունեն հաջողություն, արեստական պրոյեկտները քաղաքական չունեն հաջողություն և չեն ունենալու, հաջողություն կարող են ունենալ միայն իրական, մարդկային, գաղափարական միավորումները, և դրա համար տեսնելով ձեզ, ևս մեկ անգամ ասում եմ, մի ընկճվեք, մի վախեցեք, դուք խոստանում եմ ձեզ տեսնեք այստեղ, այդ հազարավոր մարդկանց, բայց այդ հազարավոր մարդկանց հավաքելով նույնիսկ, չհավատակ, որ մի անգամից դուք իշխանություն եք կարողանալու փոխել, չհավատակ, որ կարողանալու եք մի անգամից հարց լուծել, մեզ սպասվում է լուրջ, դժվարին և ծանր պայքար, այդ վերլուծաբանները, որ ասում են 10 օրից Նիկոլը կգնա, թե 20 օրից, չէ, Աշունը կգնա կամ Գարունը, դուք ալարում եք նույնիսկ վերկանակ պայքարեք, դուք ինչ վերլուծություններ եք անում, դուք ալարում եք Facebook-ից գրելուց բացի քայլ կատարեք, դուրս գաք մի ժամով կանգնեք այն մարդկանց կողքին, ովքեր այսօր ասում են Նիկոլ հեռացի, բայց Facebook-ում ու ասուլիստներում ու քաղաքական ձեր վերլուծություններում առավոտից երեկո մենակ Նիկոլին եք քննադատում. Քանի կոպեկ արժի ձեր քաջությունը, քանի կոպեկ արժեն ձեր հոդվածները, քանի կոպեկ արժեն ձեր գրածները, երբ որ դուք չկաք, չեք պայքարում, ես չեմ ասում գաք անպայման մեր կողքը կանգնեք, ճիշտ հասկացեք, գնացեք ուրիշի կողքը կանգնեք, բայց պայքարեք, ոչ թե խոսացեք, քննադատեք, բամբասեք, նկարներ տարածեք, ամբողջ օրը Նիկոլի աղջիկը էս արեց, Նիկոլի տղեն էն արեց, հետո ինչ արեց, բա դուք ուր եք էսօր, դուք ինչ եք անում, տենց եք ուզում պետություն զարգացնել, տենց եք վաղը հաղթելու, ստեղ ոչ բամբասանքչիներ են հավաքվելու, ոչ էլ հավաքվելու են սուտի վերլուծաբաններ, ոչ էլ սուտի քաղաքական գործիչներ, իրանց դարը անցել է արդեն, այդ սուտի բաները վերջացել են արդեն, այդ ամեն ինչի վերջը եկել է արդեն, դուք պետք է գաք իրականում ձեր կարծիքը ստեղ ասեք, եթե դուք չարեցիք դա, ուրեմն ոչ մի բան չի փոխվելու, ոչ մի բան, մեր երկիրը շատ ծանր վիճակում է, դուք բոլորդ գիտեք դրա մասին, տնտեսական անկում, խայտառակ տնտեսական ցուցանիշներ, գյուղատնտեսության անկում, այս պանդեմիայի հետևանքով և կառավարության ոչ ճիշտ քաղաքական գործունեությամբ և վարչարարությամբ պրոբլեմներ բոլոր սոցիալական խմբերում, ամեն օր տեսնում են կառավարության դեմը ցույցեր, շոր ներմուծողներն առանձին, կոշիկ ներմուծողներն առանձին, չգիտեմ, ուրեմն մի այլ հարցով զբաղվողները առանձին, Եկմալյանի խնդիրը ունեցողները առանձին, բանկերի, ուրեմն թալանը կանգնացնող քաղաքացիների բողոքը առանձին, բոլորը առանձին, բայց գիտեք ինչն է այս ամեն ինչի մեջ հետաքրքիրը, ես ձեզ անկեղծ ասեմ, բոլորը մտածում են, հանկարծ չասեն Նիկոլ հեռացի, որովհետև ասում են, կարող է էլի, գնանք ասենք վարչապետ ջան, մեր հույսը դու ես, ու մեր հարցը լուծվի, վախենում են, հետո ասում են, բա մենք սրա համար ենք հեղափոխություն արել, ես չգիտեմ դուք ինչի համար էիք արել հեղափոխություն, բայց ես գիտեմ մի բան, որ ձեր հեղափոխությունը փուճ էր, փուճիկի պես, այն արդեն գոյություն չունի, և մոռացեք, թե դուք ինչ եք արել, դուք ինչ որ արել եք, հիմա դրա պատասխանատվությունը ձեր վրա է դրված, և դուք եք քաշում դրա պրոբլեմներն ու դարդերը, դրա համար այդ սոցիալական խմբերը ինչի չեն գալիս այստեղ, պատկերացնում եք այդ բոլոր սոցիալական խմբերը, ովքեր ունեն պրոբլեմներ գան այստեղ, ինչ հսկայական ժողովրդական ուժ կդառնա Ստոպ Նիկոլ շարժումը, բայց չեն գալիս, էլի եմ ասում, մի պարզ պատճառով, որովհետև ստեղ դերտը չեն տեսնում այդ հազարները, երբ որ ստեղ լինեն հազարներ, իրենք էլ կգան հույս կապելով, որ փոփոխություն կլինի, այսօր իրենք այդ հույսը չունեն, իրենք ասում են ավել լավա Նիկոլին չկպնենք, բողոքենք, սաղին ասենք սաղ վատն են, բայց Նիկոլը լավն է, Արայիկը վատն է, Արայիկը քանդեց ամեն ինչ, բայց կարող է Նիկոլը տեղյակ չի, Արսեն Թորոսյանը վատն է, բայց Նիկոլը լավն է,
Հասկանում եք, այսինքն սա մանիպուլյացիաներ են, որի տակ մարդիկ մնացել են դեռևս։ Ուրեմն ապագա քայլերի մասին, ինչ ենք մենք առաջարկում։ Այսօր ես կհնչեցնեմ մի քանի կարճ կետեր, որոնք մեր շարժման թիմը առաջարկում է, և հույսով եմ մեր հաջորդ հանրահավաքին գոնե այդ հարցերի շուրջ մտածող արժանապատիվ քաղաքացին իր ոտով կգա այստեղ։ Ուրեմն առաջինը՝ սառեցնել մեկ տարով գյուղատնտեսական վարկերը։ Երկրորդը՝ սառեցնել և վերացնել պետական բարձրաստիճան պաշտոնյաների պարգևավճարները։ Այդ ամբողջ գումարը ուղղել սոցիալապես դժվար պայմաններում գտնվող սոցիալական խմբերին։ Իրանց մոտ դա լավ է, չէ՞ ստացվում։ Հիշում եք, 20 հատ միջոցառում էին անում, ինչ-որ միլիոններ էին բաժանում իրանց ասելով։ Մի երկու կոպեկ տալիս են, բայց իրանք ընդեղ նստած պարգևավճարներ են ստանում։ Այդ պարգևավճարներն է պետք վերացնել։ Ուսանողների վճարների հարցը։ Այս պայմաններում ո՞նց են եղել բուհեր, որ հենց բարձացրել են ուսանողական վճարները։ Կտրուկ կանգնացնել ուսանողական վճարների բարձրացման հարցը և մեկ տարով տալ ժամանակավոր դադար ուսանողներին տալ հնարավորություն մեկ տարվա ընթացքում վճարել այդ վճարները։ Արագաչափերի տուգանքները առնվազն 50%-ով իջացնել, առնվազն 50%-ով, բոլոր տիպի այն տեղաշարժման թերթիկից սկսած մինչև այս դիմակների տուգանքները վերացնել և ամնիստիա հայտարարել։ Եվ որը ամենակարևորն է, վերացնել ազատ տարածքներում դիմակ կրելու այդ պարտադրանքը և հանել այդ սահմանափակումը, ազատ տարածքներում մարդիկ կարողանան առանց դիմակ շրջել, որովհետև դա ևս լրացուցիչ պրոբլեմ է մեր երկրի համար, մեր քաղաքացիների համար։ Քաղաքացին հացի փող չունի ուտելու, քաղաքացին չունի հնարավորություն իր երեխային դպրոց ուղարկի, չունի հնարավորություն իր երեխայի համար սնունդ գնի, իսկ հեղափոխական վարչապետը իր ինքնաթիռի վրա տիպեր է կպցնում։ Օրեկան լսում եք տարբեր նորություններ, թե ինչեր է անում։ Հեղափոխական վարչապետը մոռացել է վաղուց, որ ինքը ինչեր էր խոստանում հրապարակներում։ Հեղափոխական վարչապետը մենակ իր թիմի համար է մնացել հեղափոխական, շարքային քաղաքացիների համար ինքը հեղափոխական չի։ Ինքը ապրում է 2018 թվականի մայիս ամսի պայմաններով և նույն մտածելակերպով, ինքը չի ապրում 2020 թվականի այս իրողություններով։ Մենք դեռևս իհարկե կներկայացնենք մեր ամբողջական սոցիալական ծրագիրը, տնտեսական բարեփոխումները, որոշ կետերի մասին ես ասացի, բայց կուզենամ նաև նշել ամենակարևոր բանը խոսքիս վերջում, որ սեպտեմբերի 4-ին մենք իրոք բացեցինք քաղաքական գարնան դուռը։ Ինչի, որովհետև մեզանից հետո արդեն երկրում չեն դադարում բողոքի ակցիաները։ Մեզանից հետո տարբեր կուսակցություններ սկսեցին տարբեր քաղաքական միջոցառումների անցկացումը։ Մեր միջոցառումից հետո քաղաքական ուժերը արթնացան, շատ ավելի ուժեղ, քան առաջ էին։ Սա ևս կարևորագույն ձեռբերում եմ համարում։ Եվ ևս մեկ անգամ շեշտում, երբեք չմկճվեք, երբեք չմտածեք, մենք այսօր էլի անելու ենք երթ, և այս երթով կենտրոն Մաշտոցի պողոտայի ողջ երկայնքով մարդիկ պետք է լսեն մեր ձայնը, որտեղ մենք ասելու ենք, Նիկոլ, հեռացիր! Հեռացիր! Մեր ակցիաները չեն դադարելու։ Եթե որոշ քաղաքական ուժեր կարող են անցկացնել մեկ անգամյա միջոցառումներ,
Մենք անցկացնելու ենք պարբերական միջոցառումներ եւ մենք մեր միջոցառումներն անելու ենք այնքան ժամանակ, քանի Նիկոլ Փաշինյանը իր խունտայի հետ չի հեռացել։ Շնորհակալություն եմ հայտնում եւ ոստիկաններին, եւ լրագրողներին, եւ բոլոր մարդկանց, ովքեր այսօր մեր հետ են, ովքեր այսօր կիսում են մեր կարծիքը, ովքեր այսօր իրոք հավատացած են, որ մենք կարող ենք հասնել հաջողության։ Եվ ես վստահ եմ եւ հավատում եմ, որ մենք հասնելու ենք հաջողության։ Առաջարկում եմ միասնական երթով գնալ կրկին այն նույն տեղը, որտեղ 2018 թվականի ապրիլին Փաշինյանը սուտ խոստումներով զավթեց իշխանությունը։ Նիկոլ, հեռացիր։